Չնայած բոլոր զգուշացումներին, այդուհանդերձ ձգեկի արչև նստած շրջանավարտների ոստիկանները այսօր հանդիպել են։ Շատերի մեքենաներն այժմ տուգանային հրապարակում են, վերջին տվյալով դրանք 55-ն են, մի մասի դեպքում վարորդներն անչափահաս են, նրանց համար տուգանքի չափ է սահմանվել 20,000 դրամը։ Մյուսները վարում են առանց վարորդական իրավունքի, նրանց տուգանքի չափն ընդամենը 10,000 է, բայց 20,000-ը վճարելու է ավտոմեքենայի սեփականատերը։ Արսեն Դումանյանն է եղել տուգանային հրապարակում։ Մայիսի 25-ը Վահան Էմվինյանի և իր գործընկերոջ համար անցնող շաբաթվա ամենալարված օրն էր։ Այսօր առավել զգոն են, ուշադրության կենտրոնում շրջանավարտ վարորդներն են։ Մեքենավարող տասնյակ դպրոցականներ են կանգնեցրել։ Որոշ դեպքերում երիտասարդներն ունեցել են վարորդական իրավունք, սակայն խախտել են երթևեկության կանոնները։ Վարորդը թույլ էր տվել, որպեսզի մեքենաները պատվաները դուրս գան անչափահաս երեխաներ։ Միջացված տուգանային հրապարակին չի համար, որովհետև երեխաները պատվաները դուրս են կախվել։ Ավտոմեքենաների մեջ նորից շրջանավարտներով մեքենա է երևում։ Կանգնեցնում ու փաստաթղթերը ստուգում են նույն րոպեին։ Այս դեպքում ամեն ինչ օրենքի շրջանակներում է։ Գյումրիից եկած այս ընտանիքում շրջանավարտը աղջիկն է, ղեկին էլ նրա հայրը։ Գնացել էին Էջմիածին, հիմա էլ գնում են ռեստորան նշելու։ Բնականաբար, եթե տղաս լիներ, թույլ չէի տա, որովհետև հարգում եմ օրենքը եւ կարգը։ Այս ընտանիքի օրինակին այսօր քչերն են հետևել ոստիկանության հատուկ պահպանության հրապարակ առանց վարորդական իրավունքի երթևեկող շրջանավարտների մեքենաները տեղափոխվել են 10-ից 15 րոպեն մեկ։ Առաջինը այս Mercedes-ն էր, տեղափոխվել է առավոտյան ժամը 9-ին, վերջինը այս Opel-ը, ժամը 5-ին են բերել։ Ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանության տարածքի պատասխանատու Մայիս Դավթյանին զարմացրել է ոչ թե մեքենաների քանակը, այլ դրանց տերերի ազգուշությունը։ Այսքան հորդորելուց, խնդրելուց, որպեսզի ազգաբնակությունը չտրամադրի ավտոմեքենաները, զգուշ լինեն, բոլոր դեպքերում մատաղ սերնդի հետ է կապված, հարցը վերաբերում է նրանց, զարմանալ էր, ինձ թվում էր, որ ամենի քիչ պետք է լինեն, բայց հակառակը ապացուցվեց։ Տուգանային հրապարակ տեղափոխված մեքենաներից ամենահամեստը երևի այս Opel-ն է։ Մեքենաների վրա օրվա ուրախ տրամադրության նշաններն են՝ փուչիկներն ու ժապավենները։ Ուրախություն, որը ավելի քան 5 տասնյակ շրջանավարտների համար կարճ տևեց, միջև տուգանային հրապարակ։ Արսեն Դումանյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։